Պարոն Կարապետյան, ո՞րն է Արցախում ամենահուզիչ շնորհակալությունը, որ ստացել եք։ Հիվանդանոցի բացման արարողությունն էր, երբ թե ղեկավարությունը, թե Արցախի ժողովուրդը ցույց տվեց, որ շատ շնորհակալ ժողովուրդ է, շատ հետաքրքիր բացում արեցինք, նույնիսկ հուզիչ բացում էր, եւ ինձ թվում է դա էր։ Կյանքը վերափոխեցիք Արցախում ձեր իրականացրած ծրագրերով։ Նու ես ամեն ինչ էի անում, որ Արցախի ժողովուրդը հնարավորություն ունենար լավ ապրելու, քանի որ ես հասկանում էի, որ մենք իրավունք չունենք կորցնենք Արցախը։ Մենք ելնում էինք, ինչ խնդրանք կար Արցախից, եւ վստահ կարող եմ ասել, որ չի եղել ոչ մի դեպք, երբ Արցախի իշխանությունների կողմից եղել է խնդրանք, եւ ես չեմ արձագանքել ամբողջությամբ։